Տիկնեք եւ Բարոնայեք, ձեզ ողջունում է ID Bank-ի հատուկ չվերթը։ Տեղական ժամանակով հանգստի 1-ներ ուժանն է։ Ձեռք բերեք Premium Dasi Visa Travel Card-ը եւ ստացեք ճամփորդական արտոնությունների անսպառ փաթեթ։ Card, քարտեզը բացահայտելու համար։ Մանրամասները ID Bank.am կայքում։ Հազար բոնջորնո Հենո ջան, սկսենք, գնացինք։ Ամառային տրանսֆերային արշավը շարունակվում է։ Հայաստանի հավաքականի եզրային Ժիրայր Շաղոյանը Արարատ Արմենիայից վարձավճարով տեղափոխվեց հունգարական Դեբրեցեն, որի սպորտային տնօրենն է մեր հայրենակից Հայկ Հովակիմյանը։ Դեբրեցենի հետ կորների ուշագրավ ծանոթությունը տեղի էր ունեցել նախորդ տարվա մարտին, երբ մենք բացառիկ ռեպորտաժ էինք պատրաստել հունգարական ակումբի մասին։ Նոր ռեպորտաժ շաղոյանական ռիմեյքով տեսնենք։ Չնայած արտերկրից առաջարկներին, Էդուարդ Սպերցյանը մրցաշրջանը մեկնարկել է Կրասնոդարի կազմում։ Միջ մրցաշրջանային հատվածի վերջին ստուգողական խաղում Էդոն Խորամանկ Տուգանայինով գրավեց Ռոստովի դարպասը, իսկ օրերանց սուպերգավաթային խաղում մրցեց Զենիթի հետ։ Վերջին տվյալներով Սպերցյանի ծառայություններով հետաքրքրված է մեզ քաչ ցանոթ ֆրանսիական Լանսը, որին կորները հյուրընկալվել էր այս տարվա մայիսին։ Հրանտ Լեոն Ռանոսի ծառայություններով հետաքրքրված է ներկայումս երկրորդ Բունդեսլիգայում հանդես եկող Գելզենկիրխենի Շալկեն։ 20-ամյա հարձակվողն առայժմ վերսկսել է մարզումները Մենխենգլադբախի Բորուսիայի կազմում, և ահա այսպիսի գոլեր է խփում։ Երտերում կորնենը։ Վահան Միչաղչյանը լեհական Պոգոնի կազմում մասնակցել է չեխական Բանիկի հետ ստուգողական հանդիպմանը և հաղթական գոլ է հեղինակել։ Ազգային հավաքականի նորեկ հենակետային կիսապաշտպան Տիգրան Ավանեսյանը երկարաձգել է ռուսական Բալթիկայի հետ պայմանագիրը մինչև 2027 թվականը։ Նաիրը նախ մարզմանը Զիդանի հնարքի կիրառմամբ գեղեցիկ գոլ է խփել։ Ապա մասնակցել է Լոկոմոտիվի երկրպագուների հետ ավանդական հանդիպմանը։ Դե սամի Միդիինի ֆուտբոլիստ սեզոնը վերջի վերջով։ Здравствуйте. Եթերում կորներն է։ Մեր ակումբների համար մեկնարկեց Եվրագավաթային մրցաշրջանը։ Առաջինը պայքարի մեջ ներգրավեց Չեմպիոն Փյունիկը, որը Չեմպիոնների լիգայի որակավորման առաջին փուլում մրցեց Մինսկի Դինամոյի հետ։ Նեյտրալ խաղադաշտում Հունգարիայում կայացած արտագնա խաղն անցավ փոխնիփող գրոհներով և ավարտվեց գոլազուրկ ոչ ոքիով։ Պատասխան խաղում հանրապետականում հավաքված մոտ 9000 ֆուտբոլասերները Փյունիկցիներից միմիայն հաղթանակ էին սպասում։ Ցավոք դա տեղի չունեցավ։ Եղիշե Մելիքյանի գլխավորած թիմը չօգտագործեց գոլային պահերը և պարտվեց նվազագույն հաշվով՝ 11 մետրանոցից գոլ ընդունելով ավելացված ժամանակում։ Մեկ կարևոր փաստ. Դինամոն հաղթանակի հասավ մեկնարկային կազմ ունենալով 9 բելարուսցի ֆուտբոլիստ, իսկ ահա Փյունիկի մեկնարկային կազմում միայն 2-ն էին տեղացի։ Հայաստանի չեմպիոնը պայքարը կշարունակի կոնֆերենցիաների լիգայում։ Կոնֆերենցիաների լիգայում թարմացված մարզչական և ֆուտբոլիստների կազմով իր առաջին հանդիպումը հաղթանակով ավարտեց Նոան։ Աբովյանում Լեպլեցուն տրիբունաների աջակցությանը արժանացած ամբիցիոզ Երևանյան ակումբը մրցեց Ամուր Հյուսիս Մակեդոնական Շկենդիայի հետ և հաղթեց 2-0 հաշվով։ Պորտուգալացի Ռուի Մոտայի գլխավորած թիմին խաղավերջում հաղթանակ պարգևեցին թիմի նորեկ պորտուգալացի արձակվող Գոնսալո Գրեգորիոյի, ինչպես նաև սերբ պաշտպան Ալեքսանդր Միլկովիչի գոլերը։ Չնայած բազում դժվարություններին կոնֆերենցիաների լիգայում հաղթանակով մեկնարկեց նաև Ուրարտուն։ Դմիտրի Գունկոյի գլխավորած թիմը արտագնա խաղում 2-1 հաշվով առավելության հասավ էստոնական Կալևի նկատմամբ,
Էստոնացիների կողմից վիզայի մերժում ստացած եւ խաղին չմասնակցած 6 ռուս ֆուտբոլիստների բացակայության պայմաններում ուրարտուի մեկներկային կազմում էին 8 հայ ֆուտբոլիստներ, որոնց թվում էր նաեւ 18-ամյա դարպասապահ Հայկ Ղազարյանը։ Երևանցիներին կամային հաղթանակ պարգևեց ակումբի սան, այս ամառ ուրարտուն Նոայից վերադարձած հարձակվող Էդգար Մովսիսյանը։ Հուրախություն մարզադաշտ եկած Էստոնիայի հայ համայնքի ֆուտբոլասերների։ Ուրարտուն եւ Նոան իրենց պատասխան հանդիպումները կանցկացնեն հուլիսի 18-ին, իսկ Արարատ Արմենիան պայքարի մեջ կներգրավի երկրորդ փուլից ու կմրցի մոլդովական Զիմբրուի հետ։ ID Bank Հայաստանի պրեմիեր լիգայի նոր մրցաշրջանում կմասնակցեն 11 ակումբներ։ Նախորդ տարվա 10 ակումբներին առաջին խմբից միացել է Գանձասարը։ Սպասվում է նույնքան անզիջում, հետաքրքիր ու կրակոտ պայքար, որքան Ուրարտուի նոր խաղաշապիկն է։ Բոլոր թիմերն ակտիվոր են համալրվում են։ Պատրաստվում են անակնկալներ մատուցել Վահե Գևորքյանի գլխավորած Վանը և սեփականատերերի փոփոխության գործընթացն ավարտող Վեստ Արմենիան, որին դեռ կանդրադառնանք։ Հայաստանը հյուրընկալեց հերթական կարևոր ֆուտբոլային միջոցառումը՝ Մադրիդի Ռեալի Ակադեմիայի Կլինիկ հավաքը։ Հավաքնոտ նախագիծն իրականություն դարձավ Հայաստանի ազգային և երիտասարդական հավաքականների նախկին ֆուտբոլիստներ Գևորգ Կարապետյանի, Արթուր Մինասյանի և Փայֆայի հիմնադիր Արամ Ղահրամանյանի ջանքերի շնորհիվ։ Երկուազարինից 2016 թվականներին ծնված մոտ 90 հայ երեխաներ արքայական ակումբի ակադեմիայի մարզիչների գլխավորությամբ 5-օրյա հետաքրքիր և ուսուցողական մարզումներ անցկացրեցին ՀՖՖ տեխնիկական կենտրոն ֆուտբոլի ակադեմիայում։ Հավաքի արդյունքում աչքի ընկած երեխաները մոտ ապագայում հնարավորություն կստանան իրենց ունակությունները դրսևորելու նաև Մադրիդում։ Կազմակերպիչների խոսքով Ռեալի ակադեմիայի հավաքները Հայաստանում շարունակական բնույթ են կրելու։ Ավարտին մոտեցավ Գերմանիայում անցկացված Եվրոպայի 2024 թվականի առաջնությունը։ Մեր Եվրոյի անկյուն խորագրում առանձնացրել ենք նախորդ օրերի ամենաուշագրավ և զվարճալի դրվագները։ Այնպես որ վերցնում ենք ֆուտբոլի լավագույն ընկեր Բևեր Գարեջուրը ու գնացինք։ Չինգաչունգ, վերջ, ես եմ հաղթել Եվրոն։ Հենա մի րոպե նորից, չինգաչունգ, լավ, երկուսս էլ հաղթել ենք։ Իսպանիայի հավաքականը եզրափակչում 2-1 հաշվով հաղթեց անգլիացիներին և պատմության մեջ 4-րդ անգամ նվաճեց Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը։ Так что Англиան այսօր բարյան չունի կրել։ Իսպանիան Եվրոյում աչքի ընկավ փայլուն թիմային խաղով և իհարկե 16-ամյա հրաշամանոք Լամին Յամալով, ով գեղեցիկ գոլ խփեց կիսա եզրափակչում և ուշադրության կենտրոնում էր ամբողջ առաջնության ընթացքում։ Ուշագրավ փաստ համար 1. Լամին Յամալի հայրը Մունիս Նասրաուին ընդամենը 32 տարեկան է և ավելի երիտասարդ է, քան Եվրոյում հանդես եկած մի շարք ֆուտբոլիստներ։ Համացանցում նաև ակտիվորեն տարածվում էր լուսանկար, որում պատանի Լեո Մեսին տարիներ առաջ սոցիալական ծրագրի շրջանակում լողացնում էր փոքրիկ Յամալին, իսկ այսօր արդեն Լեոն և Լամինը զուգահեռաբար խաղի լավագույն ֆուտբոլիստ են ճանաչվում։ Հրաշք։ Անգլիան պայքարեց մինչև վերջ։ Ջուդ Բելինգեմի ֆանտաստիկ գոլը Սլովակիայի դարպասն անկասկած ոսկե տարերով գրվեց Եվրոյի պատմության մեջ։ Hey Jude։ Անգլիայի հավաքականի հաղթանակներից հետո թիմի տղերքի համար երգում էր անձամբ Էդ Շիրանը, ով պետք է երգի Հայաստանի հավաքականի համար նմանատիպ դեպքերում։ Գրեք ձեր հումորային կարծիքը մեկնաբանություններում։ Եվրոն հետաքրքիր էր անցնում, բայց ոչ բոլորի համար։ Օրինակ Թոմաս Մյուլլերը պարապությունից փորձում էր գնդակով հարվածել մարզադաշտի տանիքին։ Ձեզ ահավոր դուր կգան մեր ջրային դաթարները։ Գերմանիա-Դանիա խաղը ժամանակավորապես դաթարեցրած ջրհեղեղը դեռ երկար կհիշեն երջանիկ դանիացի երկրպագուները։ Նույն խաղում իր տարերքում էր վառ համակարգը՝ 2 կասկածելի չարձանագրված գոլ, 11 մետրանոց Գերմանիայի օգտին։ Բարը մարեն, բարը
Վառեմ։ Վառե։ Կվառեմ։ Հենց ուտի վառեմ, հպե։ Տեղ-տեղ ամեն ինչ շատ խառն էր։ Օրինակ ֆուտբոլիստներն էին մրցավարներին դեղին քար ցույց տալիս։ Եվրոյում շատ էին ինքնագոլերը։ Անդադար կատակում էին այն թեմայով, որ հենց ինքնագոլը դարձավ առաջնության լավագույն ռմբարկու։ Թուրքիայի հավաքականը հասավ մինչև Եվրոյի 4-րդ եզրափակիչ, որտեղ 1-2 հաշվով պարտվեց Նիդերլանդների թիմին։ Որպես Եվրոյի կորներ խորագրի վերջաբան առաջարկում ենք վերիշել Արտակ Դաշյանի գոլասոն թուրքերի դարպասը, որը լրացրեց Էսկիշեհիրի բազմահազարանոց մարզադաշտը, և ոչ միայն։ Հատուկ ձեզ համար նաև մրցույթ ենք կազմակերպել։ Այս թողարկման YouTube-ն մեկնաբանություններում նշիր, թե ով տպավորեց և ով հիասթափեցրեց քեզ Եվրո 2024-ում։ Պատահականության սկզբունքով ընտրված հաղթողը կստանա մեր մրցանակը։ Պատմություն դարձած Եվրոներից մեկի նվերային փաթեթը, որը նույնպես կընտրվի պատահականության սկզբունքով։ Մրցույթի վերջնաժամկետը հուլիսի 24-ն է, ժամը 14:00-ում։ Հնչեց եզրափակիչ սուլիչը, բայց ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, որովհետև մեծ խաղը երբեք չի ավարտվում։